պետականության բացակայության շրջանում եղել են աղոթքներ, երբ եկեղեցին աղոթքի տեսքով փորձել է զարթեցնել ժողովրդի մեջ պետականության արդեն վաղուց չտեսած հայկական ազգային պետության տեսլականը։ Մանավանդ ազգը Սայկազյան մեղքերի պատճառով անարժան դարձած և օտարացած, մեղքերի հողմով փոշու պես ցանուցիր եղած երկրի երեսին, օտարասեր ազգերի և ցեղերի մեջ, հայցում ենք ամենախնամ և ամենագութ հարարչից, որպեսի կտրված դարձյալ բժշկի և հոգու գրգանքով իբրև հավը, որ ծակերին իր թևերի տակ է ժողովում, իր ամրածածուկ աչով, վերստին հավաքելով հայերին նրանց վիճակված սեփական բնիկ և հայրենի երկրի ու գավառների մեջ վերանորոգի այնպես, ինչպես ստեղծել էր ամենասկզբում, պանծալի փառքով և բարգավաճող արդյունքով։ Ուժ տա, կազդուրի և հաստատահիմ ընդարձնի թագավորական ու հոգևոր ինքնիշխանությամբ։ Ղազար Ջախկեցի, կաթողիկոս ամենայն հայոց։ Պետականության հիշողության, պետականության ոգեկոչման իր աշխատանքով եկեղեցին նպաստեց, պատրաստեց հայոց պետականության վերածնունդը։